Ադրբեջանը սխալվում է։ Թուրքիան երբեք չի եղել Ռուսաստանի Դաշնության բարեկամը եւ նրա հետ Դաշին կնքած Ադրբեջանը նույնպես։ ՌԴ պատգամավոր Unblocking.fokeet.ru-ն գրում է։ ՌԴ Պեդումայի նախկին պատգամավոր Լիբերալ դեմոկրատական կուսակցության Գերագույն խորհրդի պատգամավոր Ալեքսանդր Շերինը, մեկնաբանելով Ադրբեջանի կողմից Արցախում հրադադարի ռեժիմի խախտումը, Բաքվին մեղադրել է Ուկրաինայի իրադարձություններին Ռուսաստանի ներգրավվածությունից օգտվելու փորձի մեջ։ Infoteka 24։ Սա այսպես կոչված իբր գործընկերների նորմալ պահվածքն է, ովքեր սպասում են պահավոր սալուն, երբ ռուսական բանակը մասնակցում է նման լայնածավալ օպերացիայի Ուկրաինայում։ Նրանք փորձում են օգտվել հնարավորությունից եւ միջազգային ասպարեզում փորձ կատարում շանտաժի ենթարկել Ռուսաստանին, ասել է Շերինը։ Նա նշել է, որ Ադրբեջանը սխալվում է, որ Ռուսաստանն այսօր ամբողջովին շեղված է իր զինված ուժերով եւ ռեսուրսներով Ուկրաինայի վրա։ ՌԴ-ն ունի բավարար ուժեր եւ միջոցներ համաժեք արձագանքելու բոլոր մարտահրավերներին ու սպառնալիքներին, որոնք կարող են նկատվել համարամեծ տարբեր շրջաններում։ Հնգծելով, որ ԽՍՀՄ-ի փլուզումից հետո Ադրբեջանը Դաշին կնքեց ՆԱՏՕ-ի անդամ Թուրքիայի հետ, Շերինն ասաց, որ Թուրքիան երբեք չի եղել, չկա եւ չի լինելու Ռուսաստանի համար բարեկամ պետություն եւ ցանկացած պետություն, որը նրա այդ ռազմական Դաշինքի մեջ է։ Նկատի ունի Ադրբեջանի չի կարող լինել ընկեր։ Քաղաքական գործիչը նշել է, որ Ադրբեջանը ցույց տվեց, որ չի ծրագրում հաշվի նստել Ղարաբաղում ռուս խաղապահների ներկայության հետ, իսկ Ռուսաստանը պետք է սկսի մարել Ադրբեջանի նման գործընթացները։